Շիրակացու ճեմարանի մանկակրթարանը ստեղծվել է 2001 թվականին, Իլրումն ամբողջական կրթահամալիրի, որն ուներ ավակ, միջին և կրսեր դպրոցներ։ 2010 թվականից մանկակրթարանում իրականացվում է միջազգային բակալավրիատի կրսեր դպրոցի ծրագիր, որը նախատեսված է 3-ից 6 տարեկան բալիկների համար, նպատակ ունենալով ձևավորել մարմնով և հոգով առողջ ներդաշնակ բալիկներ, ովքեր պատրաստ կլինեն հետագա ուսումնառությանը։ Միջազգային բակալավրիատի կրսեր դպրոցի ծրագիրը իր մեջ ներառում է տարբեր մանկավարժական մոտեցումների լավագույն տարերը, այդ թվում Մոնտեսորի, Ռեջո և Վալդորֆյան մանկավարժությունը։ Հարաբերությունների ստեղծումը, խաղը, կրթական միջավայրը, ուսումնական փորձառությունները, ինքնարտահայտման տարբեր ձևերը շատ կարևոր են վաղ մանկության տարիքի ուսումնառության համար։ Ջեմարանի առաքելությունն է կերտել համամարտկային արժեքներ դրող ազգային հենքի վրա ձևավորված իսկական մտավորական և քաղաքացի, իսկ միջազգային բակալավրիատի ծրագիրը հնարավորություն է տալիս միջազգային մտածելակերպի ձևավորման, անձնային որակների զարգացման և ուսումնական որակյալ ծրագրի միջոցով ապահովել ամբողջ կյանքի ընթացքում սովորել ցանկացող, սովորելու ունակություն ունեցող երիտասարդների այդպիսի արժեքները հենց վաղ նախադպրոցական տարիքից սկսած։ Ինչպես նշեցինք, մեր մանկակրթարանում իրականացվում է միջազգային բակալավրիատի PYP ծրագիրը։ Այն նախատեսված է 3 տարեկանների համար, 3 տարեկանից սկսած երեխաների համար, և զարգացնում է երեխաների մեջ շատ տարբեր բաներ։ Իրենք ձեռք են բերում գիտելիքներ և հմտություններ, երեխաները սովորում են լինել ավելի ինքնուրույն, սովորում են լինել պատասխանատու, այսինքն իրենց վրա վերցնել իրենց ուսման պատասխանատվությունը, երեխաները սովորում են գործել, այսինքն լինել նախաձեռնող կյանքի մեջ, որն իրենց շատ պետք կգա և այժմ և ապագա կյանքում։ Երեխաների մոտ զարգանում են լեզվական մտածողությունը, զարգանում է միջազգային մտածելակերպը, որը իրենց կդարձնի ապագայում աշխարհի քաղաքացի։ Կներկայացնեմ այն մեթոդները, որոնք հատկապես կիրառում ենք փոքրիկ ճեմարանական մանկակրթարանում ուսումնական գործընթացը կազմակերպելու ընթացքում։ Խոսում ենք նախադպրոցական տարիքի մասին, հետևաբար շատ կարևոր շեշտադրում ունի խաղային մեթոդը։ Ինչու խաղային մեթոդը։ Ինչպես գիտենք բոլորս, խաղը երեխայի առաջատար գործնության ձևն է։ Խաղի ընթացքում երեխան գտնվում է բնական վիճակում, բարձր ֆիզիկական պայմաններում երեխան կարողանում է ընկալել հաղորդված ցանկացած նյութ, երևույթ, նորություն։ Հետևաբար խաղի ցանկացած տեսակի կիրառումը դա կլինի սյուժետադերային խաղը, շարժախաղը, դերային խաղը կամ դիդակտիկը կամ մեկ այլ տեսակի խաղ, երեխային այս միջոցով հնարավոր է հեշտությամբ հաղորդել նոր նյութ, նրա մոտ ձևավորել նոր հմտություններ կամ հաջողությամբ խորացնել ու զարգացնել դրանք։ Ինչ է պահանջում ժամանակակից աշխարհը։ Այսօրվա աշխարհը պահանջում է համագործակցող և թիմում աշխատել կարողացող անհատներ։ Ելնելով այս ժամանակակից պահանջից, մենք փորձում ենք մեր փոքրիկ սաների, փոքրիկ ճեմարանականների մեջ ձևավորել այսպիսի հմտություններ դեռևս վաղ մանկությունից, նրանց մղելով համագործակցային փոքրիկ աշխատանքների։ Իսկ այսպիսի աշխատանքները, այս հմտությունները զարգացնելու համար լավագույն միջոց են հանդիսանում ենթախմբային կամ խմբային աշխատանքներ։ Ինչու ենք համարում արդյունավետ, որովհետև երեխան միավորվելով խմբում իր հասակակիցների հետ աշխատում է նույն նպատակի շուրջ, ունենում է իր մեծ կամ փոքր ներդրումը ընդհանուր գործին, ձգտում է ունենալ դրական արդյունք, ինչն էլ ձևավորում է միջանձնային հարաբերություններ և նոր հմտություններ, բավականին բարդ համագործակցային հմտություններ։ Հաջորդ մեթոդը, որի մասին ուզում եմ խոսել, հետազոտական մեթոդն է։ Ինչու հետազոտական մեթոդը։ Որովհետև միջազգային բակալավրիատը հետազոտությունների վրա հիմնված ուսուցում իրականացնող ծրագիր է։ Հետևաբար հետազոտական մեթոդի ընտրությունը մեզ համար ոչ թե դառնում է ցանկություն, այլ պահանջ։
Ինչ է իրենց ներկայացնում հետազոտական մեթոդը։ Այս մեթոդի կիրառման պայմաններում երեխան պետք է կատարի փորձեր, ուսումնասիրություններ, մոդելավորումներ, ինչն էլ հնարավորություն է ստեղծում, որպեսզի երեխան բազմակողմանիորեն ուսումնասիրի առարկաները, երևույթները։ Մեթոդի կիրառման պարագայում մանկավարժը ստանձնում է ուղղորդողի, ուսումնական միջավայր կազմակերպողի դերը, այնինչ ողջ գործընթացի ակտիվ գործիչը լինում է երեխան։ Եվ պրպտելով, ուսումնասիրելով, ինչ-որ բաներ փորձարկելով, նա այս պարագայում ևս կարողանում է բնական վիճակով, առանց լարվածության, մոտիվացիայի բարձր մակարդակով հասնել որևէ գիտելիքի կամ հմտության ձեռքբերմանը, ինչն էլ արդյունավետ է դարձնում ուսումնական գործընթացի կազմակերպումը։ Մանկակրթարանն ունի մի շարք ծառայություններ։ Հոգեբանական ծառայությունը աշխատում է ինչպես բալիկների, այնպես էլ մեծահասակների հետ, նպատակ ունենալով ապահովել համակողմանի և ներդաշնակ զարգացում։ Լոգոպեդական ծառայությունն աշխատում է բալիկների խոսքի խնդիրների հետ։ Սաների տեղափոխումը իրականացնում ենք հարմարավետ միկրոավտոբուսներով, մանկավարժների ուղեկցությամբ։ Օրվա ընթացքում սաները ստանում են 4 անգամյա առողջ օգտակար սնունդ, որի սննդակարգը մշակվել է բժիշկ սննդաբանի կողմից։ Yes, keep that so sad, have a seat.